Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Արարատի մարզ։ Ընթացիկ եւ առաջիկա ծրագրերը քննարկելու նպատակով կայացել է խորհրդակցություն մարզի իրավապահ եւ ուժային գերատեսչությունների ղեկավարների մասնակցությամբ։ Կորոնավիրուսից ապաքինվող նախագահ Արմեն Սարգսյանը շարունակում է բուժումը եւ աշխատում է հեռավար։ Ուշադրությամբ հետևում է երկրում տիրող գործընթացներին եւ առաջիկա օրերին վերադարձից հետո նա կշարունակի խնդիրների լուծման ուղիների վերաբերյալ քննարկումները։ Արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանը հայտարարել է, որ Հայաստանը խստորեն դատապարտում է Թուրքիայի իշխանությունների կողմից հայկական մշակութային ժառանգության, հետևողական ոչնչացման եւ դրա ապօրինի յուրացման նոր թափառած քաղաքականությունը եւ կոչանում Թուրքիային լիարժեք կատարել միջազգային պայմանագրերով ստանձնած իր պարտավորությունները։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Անուշ Բեղլոյանն անդրադարձել է իրեն վերագրվող «Կարևոր չէ, ով է սկսել պատերազմը, ում պատմական հողն է Արցախը» արտահայտության շահարկումներին, նշելով. Ես պնդում եմ, որ այդպիսի հայտարարություններ չեն։ Նրանից ինչ որ ինձ վերագրվում է, ես առհասարակ ոչինչ չեմ։ Կորոնավիրուսի օրվա վիճակագրությունը հետևյալն է։ Օրվա ընթացքում իրականացվել է 2580 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 190 նոր դեպք, գրանցվել է 7 մահվան դեպք, ապաքինվել է 358 քաղաքացի։ Ռուսաստանը փետրվարի 15-ից կվերականգնի կանոնավոր չվերթները Հայաստանի հետ։ Նախատեսվում է Մոսկվա-Երևան ուղությամբ շաբաթական 4 չվերթ։ Հայրենիքի փրկության շարժման աջակիցներն այսօր առավոտվանից բողոքի ակցիա են կազմակերպել ազգային ժողովի մոտ։ Բողոքի ակցիայի 8 մասնակից տարվել է ոստիկանություն։